Ինչ եմ պլանավորել կատարել իմ նախահարսանեկան glow up-ի համար։ Առաջին կետում իմ ֆիզիկական մարմնի բարելավումն է, մասնավորապես գրել եմ 60 ջիմի մարզում, որ պետք է պարտադիր ունենամ մինչև հարսանիքը։ Երկրորդ կետով մաշկի բարելավումն էր։ Քանի որ ես ունեի ինձ անհանգստացնող ակնե և կոմեդոններ, փետրվարից գնացել եմ Synergy և արդեն այս փուլում ունեմ իդեալական արդյունք։ Կատարել ենք պիլինգներ, մեզոթերապիա և IPL։ Որպես вишенка на торте իմ ընկերուհիներից ուզել եմ Synergy bridal փաթեթներից իմ հարսանիքից առաջ։ Կա փաթեթի երկու տարբերակ, որտեղ ներառված են ձեզ անհրաժեշտ դեմքի և մարմնի խնամքի պրոցեդուրաները ավելի հարմար արժեքով։ Մարզումների արդյունքն էլ ավելի լավ կամրապնդեք ապարատային խնամքով և հարսանիքից առաջ կունենաք անթերի տեսք։ Երրորդ կետով իմ և Յանի ամուր հարաբերությունների պահպանումն է։ Նախահարսանեկան շրջանը բավականին սթրեսային է, բազմաթիվ ֆինանսական ծախսեր, կոմպրոմիսներ, քննարկումներ, և այս ընթացքում շատ կարևոր է շարունակել գնալ հանդիպումների և պահել մեր ջերմ փոխհարաբերությունները։ Եթե կուզեք լիստի շարունակությամբ էլ կիսվեմ ձեզ հետ, չմոռանաք follow լինել։